Բարև ձեզ, Ցայգի եթերում իրականում հաղորդաշարն է, ես Նազելի Բաղդասարյանը։ Մենք այս ծրագրի ընթացքում փաստերն ու երևույթները դիտարկում ենք տարբեր տեսանկյուններից, որպեսզի բացահայտենք իրականությունը։ Իրականում որակյալ կրթությունը շատ կարևոր նախադրյալ է հետագա զարգացման համար։ Որտեղ կրթություն ստանալ Հայաստանում, թե արտերկրում, հարցերի պատասխանը այսօր մեր ծրագրում, մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, թույլ տվեք ներկայացնել այսօր իմ հյուրերին եւ այսպես ԱՄՆ դեսպանատան մշակութային կցորդ կրթական ծրագրի ղեկավար Դիանա Սիտ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մեր թարգմանչուհին Գայանե Գրիգորյանը, ողջունում եմ, եւ Flex ծրագրի շրջանավարտ Անի Իվանյանը, ողջույն ձեզ։ Եվ այսպես խոսելու ենք մեկ կրթական ծրագրի մասին, որը Հայաստանում գոյություն ունի արդեն 25 տարի։ Տվել է բազմաթիվ շրջանավարտներ եւ եկել է այսօր օրը խոսելու արդյունքների մասին, որովհետեւ հերթական մեկնարկը տրված է։ Եվ այսպես ո՞րն է ծրագրի առաքելությունն ու նպատակը։ Thank you so much for having us and for asking us a bit more about this amazing program. It's one of the oldest that we have. As you've mentioned, it's 25 years, and we've been celebrating 25 years of diplomatic relations between Armenia and the United States. Շնորհակալություն նախ եւ առաջ մեզ հյուրընկալելու համար եւ ինչպես նշեցիք, մենք այսօր խոսելու ենք մեր հրաշալի ծրագրերից մեկի մասին, որը շատ հին պատմություն ունի եւ արդեն 25 տարի է, որ իրականացվում է Հայաստանում եւ այս տարի մենք ինչպես նշեցինք մեր հայ-ամերիկյան բարեկամության 25-ամյակը, նաեւ մենք նշում ենք այս ծրագրի 25-ամյակը. Many people think that the program's purpose is to help Armenians learn English. It's much more than that. It's actually meant to be a cultural exchange, not just for the Armenians and the children from other countries who go to the United States, but for the American communities that host them, for the schools where they're placed and where they study and live for 10 months long. Նախ եւ առաջ շատերը կարծում են, որ այս ծրագրի նպատակն է, որպեսզի երեխաները հնարավորություն ունենան անգլերեն սովորել, բայց իրականում սա այսպես էլ չի եւ երեխաները լինելով Ամերիկայում ինքը հնարավորություն է տալիս նաեւ ամերիկյան ընտանիքներին եւ համայնքին եւ դպրոցներին տեղեկանալ հյուրընկալող երկրների աշակերտների մասին եւ իրենց մշակույթի մասին. So at the same time that the students are able to develop their leadership skills and understand what it means to live in a different culture and broaden a bit their perspective on the world and events, they also at the same time are able to tell their American families about life in Armenia and what it's like to be from a country with such a long and rich history. Նախ եւ առաջ մեր փոխանակվող ուսանողները հնարավորություն են նում ձեռք բերել առաջնորդության կարողություններ ամնում եւ ծանոթանալ ամերիկյան մշակույթին, ինչպես նաեւ իրենց ընտանիքներում կիսել իրենց հայ մշակույթը եւ պատմել իրենց հին պատմության եւ երկրի եւ մշակույթի մասին. Տեղեկանալով ծրագրի մասին եւ հետևելով այս ամենին տարիների ընթացքում կարող եմ փաստել, որ սա լավ միջմշակութային երկխոսություն ստեղծելու նախադրյալ է եւ միևնույն ժամանակ մենք հասկանում ենք, որ այնուամենայնիվ նաեւ առաջնային դիրքերում մնում է հենց կրթության որակը, կրթական նոր համակարգ, որ մենք փորձում ենք փոխարինել ու ներդնել մեր հասարակություն. Yes, so with the point of the program being mainly cultural exchange, one of the things that we do for the students while they're in the United States is make sure that they are able to participate in all sorts of different activities, whether it's going out with their friends, being able to visit national monuments or national parks. Part of the support that the students receive while they're in the U.S. is not only academic support and a good living environment with their host family, but also some pocket money to be able to explore and not have to worry about some of the daily, we don't want them to have to worry about some of the daily concerns. We want them to be able to live as broadly as possible during their time in the U.S. Ճիշտ է, ծրագիրը մշակութային ծրագիր է եւ հիմնականում առաջնահերթությունը դա կրթությունն է, որ ստանում են դպրոցներում, բայց բացի դրանից մեր ուսանողները հնարավորություն են ստանում տեղեկանալ նաեւ երկրի մշակույթին, պատմության այցելելով տարբեր տեսարժան վայրեր, թանգարաններ եւ ավելի լավ պատկերացում ունենալ աշխարհի, ասենք, կրթության մասին եւ կարելի ասել դա օգնում է իրենց հետագայում. Հաշվի առնելով այն հանգամանքը, որ Միացյալ Նահանգների կառավարությունը եւ դեսպանատունը ունի բազմաթիվ կրթական ծրագրեր, այնուամենայնիվ մենք այսօր խոսելով Flex ծրագրի մասին պետք է նշենք, որ այն հատկապես դեռահասների համար է։ Ինչքանով է հետագայում այն նպաստում դեռահասների կայացմանը։ How does it promote teenagers like to advance from this project?
Well, I'm so glad that we've got an alum of the program who can also speak a bit about this from her perspective. What we've seen through meeting alumni of this program over the past 25 years is that those lucky participants come back. They have increased self-confidence. They have increased cultural and situational navigation skills. They are better equipped to understand a situation and to present themselves confidently in that situation. And the skills that they learn aren't only for education, they serve them well throughout their careers as they graduate and move on and start developing their professions. That assertiveness and that confidence are, in addition to the language skills, obviously, are of great use to them as they progress. Ուրախությամբ պետք է նշեմ, որ մենք ունենք այսօր մեզ հետ Flex ծրագրի շրջանավարտ, ով եւս կկիսի իր փորձը, բայց պետք է ասեմ, որ ծրագիրը մեծ հնարավորություն է տալիս մեր շրջանավարտներին վերադառնալ Հայաստանում այն մեծ փորձով եւ իրենք դառնում են ավելի անկախ, ավելի ինքնավստահ եւ հետ գալով կարողանում են այդ հմտություններն ու կարողությունները կիրառել իրենց։ Կարծում եմ առավել հստականին կպատմի, թե ինչ տվեց նրան այս ծրագիրը, կրթվելու այս շրջանը եւ ինչով է վերադարձել Հայաստան այսօր։ Նախ եւ առաջ նշեմ, որ Flex-ը ինձ տվեց կյանքի փորձ, կենսական փորձ, որը ես ձեռք բերեի երկար ժամանակում, հասցրեցի ձեռք բերել ընդամենը 10 ամսում, ձեռք բերեց գիտելիք ձեռք բերելու նոր աղբյուրներ եւ տվեց ինձ հնարավորություն աշխարհին նայելու ուրիշ ձևերով եւ հասկանալ, որ մենք էլ կարող ենք ամեն ինչ փոխել եւ եթե ուզենք, մենք նշանակություն ունենք եւ սկսեցի ես հասկանալ իմ մշակույթը այնտեղ ավելի շատ եւ տվեց ինձ հնարավորություն, որպեսզի ներկայացնեմ իմ մշակույթը այնտեղ, իմ հայրենիքը այնտեղ եւ իմ պատմությունը եւ դառնամ ինչու ոչ նրանց մշակույթի մի փոքր մասնիկը։ Անի ջան, կարծում եմ բավականին պատասխանատու էր այստեղ ներկայացնելով դու լինելով հատուկենտներից մեկ այնտեղ ներկայացնում ես մեկ ազգ, մեկ պետություն եւ մշակույթ։ Եվ այժմ էլ վերադառնալով Միացյալ Նահանգներից կարծես թե որոշակիորեն նրանց մշակույթի գաղափարների կրողն ես, չէ՞։ Այդ երկու տեղերում էլ դիրքերում ես խիստ պատասխանատու տեղում ես։ Հաջողվում է այդ ամենը ճկուն կերպով իրականացնել։ Հաջողվում է, որովհետև Flex ծրագրի շրջանակներում մենք սովորում ենք դա, մեզ սովորեցնում են շատ բաներ եւ մենք գիտելիքներ ենք ձեռք բերում, թե ինչպես այդ պատասխանատվությունը պատվով տանել եւ դա պատասխանատու է իհարկե, բայց մենք պետք է կարողանանք եւ պետք է անենք ամեն ինչ, որ պատվով ներկայացնենք մեր հայրենիքը այնտեղ եւ թեկուզ պատվով ներկայացնենք այս ծրագիրը այստեղ եւ նրանց մշակույթը այստեղ։ Եվ քիչ թե շատ հաջողվում է եւ հուսով եմ այսպես կշարունակվի ու կբարելավի։ Բարի, վստահ եմ, որ շատ քո հասակակիցների համար սա հետաքրքիր կթվա, գայթակղիչ կթվա եւ հաջորդ հարցը ուզում եմ ձեզ ուղղել, ինչքանով հասանելի է ծրագիրը Հայաստանում, ովքեր եւ ինչպես կարող են դիմել ու մասնակցել ծրագրին։ So it's an excellent question. The program is funded by Congress and implemented through partners of the Department of State here in Armenia. We're so lucky to have American councils be the implementing partner. And testing for the next round, so for the 2018-2019 academic year, has just begun. Go ahead. Նախ շնորհակալություն շատ լավ հարցի համար, պետք է ասեմ, որ ծրագիրը ֆինանսավորում է ԱՄՆ կոնգրեսի եւ իրականացվում է պետդեպարտամենտի կողմից եւ Հայաստանում ծրագիրը իրականացնում է ամերիկյան խորհուրդների հայաստանյան գրասենյակը եւ արդեն սկսվել է ծրագրի 2018-19 ուս տարվա մրցույթային փուլը։ Many children are nervous about the application process. The first part is a simple English test. English does not have to be perfect. English has to be sufficient for each participant to be able to survive and thrive in their host community. It doesn't have to be perfect. The second part is an essay component, and there what's important is to be able to lay out your thoughts, to answer the question, and to show a bit about what makes you unique as a student and what makes you really interested in this program. Նախ եւ առաջ ուզում եմ նշել, որ մրցույթային փուլը սկսվել է եւ շատ ծրագրի դիմորդներ բավականին լարված են եւ նյարդային մտածում են, որ այն բավականաչափ դժվար է, բայց պետք է նշեմ, որ առաջի փուլը հատկապես ինքը հեշտ է եւ հարցերը հեշտ են եւ պետք չի, որ անգլերենի գերազանց իմացություն ունենալ, բավականաչափ իմացություն անգլերենի արդեն ձեզ հնարավորություն կտակ դիմել առաջի փուլին։ Դրանից հետո եթե դուք հաջողությամբ անցնեք առաջի փուլը, կարողանաք մասնակցել երկրորդ փուլին, որը արդեն շահադրությունների փուլն է, իսկ
իսկ շադրություններում հիմնականում դուք պետք է ցույց տաք ձեր անձը եւ որքանով եք դուք եզակի եւ ինչ կարողություններ եւ ինչ կարելի ասել հմտություններ դուք ունեք, որոնք ցես հնարավորություն կտալ մյուսներից առանձնանալ եւ սովորել Ամերիկայում։ And so all of this information is then sent to Washington, D.C., where American Councils runs a very thorough selection process. They are completely in charge of picking the participants then for the next round, which is an interview-based round. And the team that's here, in American Council's team, they conduct the interviewing, they make sure that the students understand the rules, and then once those results are back from Washington, then they start communicating with the selected students to discuss next steps. Կարելի ասել, որ այս երկու փուլերից հետո բոլոր արդյունքները աշակերտների ուղարկվում են Ամերիկա եւ այնտեղ ամերիկյան խորհուրդների գրասենյակը մանրամասն ուսումնասիրում է բոլոր այդ հայցատիմումները եւ իրենք են ընտրությունը կատարում, թե ովքեր պետք է այս երկու փուլերից հետո մասնակցեն նաեւ մյուս փուլերին եւ պատասխանները երբ որ գալիս է, արդեն մյուս անցած ուսանողները, աշակերտները կարող են մասնակցել հաջորդ փուլերին, որը հարցազրույցի փուլն է, խաղերի փուլն է, որը իրականացնում է Հայաստանի ամերիկյան խորհուրդների գրասենյակի աշխատակազմը. And the schedule for testing, so the team goes out to many of the towns in Armenia, and so the testing schedule is both on the American Council's Facebook page and their webpage, and they also have contact information if anyone wants to ask questions about testing accommodations, or if they're not able to make the testing on that particular day, they can always come to Yerevan on the last day as well. So asking these sorts of questions, there's contact information to be able to make sure every student gets a chance who's interested. Եվ եթե դուք նայեք ամերիկյան խորհուրդների հայաստանյան գրասենյակի վեբկայքում կամ իրենց պաշտոնական էջերում կտեսնեք արդեն քննության օրերը եւ այնպես են տեղապաշխել, որ իրենք լինելու են Հայաստանի բոլոր մարզերում, որպեսզի հեշտացնեն աշակերտների մասնակցությանը, բայց նաեւ այնտեղ կարող եք տեսնել, ովքեր որ չեն հասցրել մասնակցել մարզերում, իրենք կարող են նաեւ վերջում գնալ եւ Երևանում հասնել։ Այսինքն ամեն ինչ արված է, որպեսզի ոչ մի հետաքրքրված աշակերտ դուրս չմնա ծրագրից։ And if I may, one more. This came from a question yesterday when we were doing a presentation in Gavar. One of the participants in the discussion asked whether students with disabilities are able to participate in this program. And the answer is yes, absolutely. If the students' disabilities are such that they require special testing conditions, all they need to do is let American Councils know, and American Councils will make appropriate arrangements for them. It's at the students, the point is that the students should have an equal opportunity to participate in the program, and the testing should accommodate that to make sure that it is so. Եվ երբ որ մեզ հարց տվեցին, թե արդյոք հաշմանդամություն ունեցող աշակերտները կարող են մասնակցել ծրագրին, մենք ուրախությամբ նշեցինք, որ այո, հավասար պայմաններով բոլոր հաշմանդամություն ունեցող երեխաները կարող են մասնակցել ծրագրերին, եւ եթե իրենց անհրաժեշտ են լրացուցիչ հարմարեցումներ, իրենք պետք է կապնվեն ամերիկյան խորհուրդների գրասենյակի հետ եւ տեղեկացնեն, որպեսզի իրենք կարողանան հնարավորինս ամեն ինչ անել եւ բոլոր հարմարեցումները ապահովել, որպեսզի իրենք ունենան հավասար մասնակցություն ծրագրին։ Շատ կարևոր է, որ հավասար եւ հասանելի պայմաններ առաջարկվում է բոլոր մասնակիցների համար, եւ եթե թույլ կտաք եւս մեկ հարց, որ տարիքային խմբի համար է ուղղված այս ծրագիրը։ There's very specific birth date, a range of birth dates. The specific dates are on the website. I don't remember the exact birth date. You should be roughly 15 to 16, but I refer you to the site for the exact birth date. Կոնկրետ տարիքը նշված է այնտեղ եւ ցենցյան թվերը, այս բանը ես չեմ կարողանում ճշտորեն հիշել եւ տեղեկացնել, ավելի ճիշտ կլինի դուք մտնեք հենց վեբկայքը ամերիկյան խորհուրդների հայաստանյան գրասենյակում եւ այնտեղ կտեսնեք, բայց մոտարապես կասեմ, որ մոտարապես 15-16 տարեկան աշակերտներ, այսինքն ավագ դասարաններում սովորողների համար high school students. Yes. Կարևոր մեկ հանգամանք նշենք, որ Դեսպանատունը ուշադրություն է դարձնում ոչ միայն կրթական ծրագրում, այսինքն այդ 10 ամիսների ընթացքում, այլ նաև երբ հետո վերադառնում են հայրենիք, կարելի ասել հետագա ճակատագիրը կրկին ձեր ուշադրության կենտրոնում է։ Սա նաև խոսում է այն մասին, որ դուք որոշակիորեն պատասխանատվություն եք կրում այն մարդկանց հանդեպ, ովքեր կրթվել են Միացյալ Նահանգներում։ Well, thank you. We're very lucky that we have such amazing participants of our exchange programs, and when they come back, they've got these really great ideas, and through a State Department program called the Alumni Outreach Program, we're able to do things like
provide small grants if students want to implement a project in their community. Just last night we kicked off the next round of a Flex mentoring program where alumni of the Flex program participate in a year-long mentoring process with someone who's in their profession of interest. Obviously they're students, they're not yet working, but the mentor that's chosen for them can then help be a guide to them later on. And we find that the students are so enthusiastic and great, and we want to be able to continue supporting them in whatever their goals may be to the extent that we can. Մենք շատ շնորհակալ ենք, որ ունենք հրաշալի շրջանավարտների թիմ եւ պայծառ անձինք, ովքեր վերադառնալով Հայաստանում ուզում են ինչ-որ մի օգուտ տալ երկրին, եւ դրա համար մենք ունենք տարբեր ծրագրեր, տարբեր միջոցառումներ եւ կարող եմ նշել, որ ունենք նաեւ շրջանավարտների համար դրամաշնորհներ, որոնց միջոցով իրենք կարող են փոփոխություններ իրականացնել իրենց համայնքում, եւ պետք է ուրախությամբ նշենք, որ հենց անցած երեքո դեսպանատանը մենք հյուրընկալել էինք Flex շրջանավարտների, ովքեր մասնակցում էին մենթորական ծրագրին եւ յուրաքանչյուր շրջանավարտի համար ընտրված են մենթորներ, ովքեր կայացած են իրենց ոլորտում եւ ովքեր կկարողանան իրենց մասնագիտական օգնություններն ու կարողություններն ու հմտությունները կիսել մեր շրջանավարտների հետ. That's one example of the support that we're happy to offer. There are others, but this is the one that was most recent. Սա պարզապես մի օրինակ է այն աջակցության, որը մենք ցուցաբերում ենք մեր շրջանավարտների հանդեպ. Անի ջան, որպես արդեն շրջանավարտ եւ մարդով վերադարձել է հայրենի, կարճեվում քո արդեն բարձրագույն ուսումնական հաստատությունում մասնագիտության ընտրությունը, արդյոք Միացյալ Նահանգներում ստացած կրթությունը կարող է այն խթանել, որոշակի օժանդակել կամ, չգիտեմ, մասնագիտական կողմնորոշման հարցում քեզ առավել օգտակար լինել։ Այո, իհարկե, որովհետև Ամերիկայում ստացած կրթությունը մեզ օգնում է հասկանալ, թե մենք կոնկրետ ինչ ենք ուզում նաև, որովհետև հնարավորություն ունենք այնտեղ ընտրելու այնպիսի առարկաներ, որոնցում հետաքրքրված ենք։ Եվ ընտրելով այդ առարկաները ավելի ենք խորանում այդ առարկաների մեջ եւ հասկանում ենք, դա մեզ իրոք պետք է թե ոչ։ Ու հետո երբ որ գալիս ենք Հայաստան, որ ուզում ենք բարձրագույն ստանանք, արդեն գիտենք, թե մենք կոնկրետ ինչ ենք ուզում եւ ինչ ենք ուզում դառնանք եւ դեպի ուր ենք ուզում գնալ։ Եվ դրա համար Ամերիկայում ստացած կրթությունը բոլորիս է օգնում, բացի դրանից, որ դու կայանում ես ինքդ դառնում ես յուրահատուկ, օգնում է նաև կրթական այդ ընտրության շնորհիվ։ Շատերի համար Անի ջան, մեկ դժվար հանգաման կա քո հասակակիցների համար, որ մտածում են տանից հեռու այդքան ժամանակ մնալ, ինչպես է հաջողվել քեզ հաղթահարել դժվարությունները, ու դու, չգիտեմ, քո հասակակիցներին կարող ես դիմել վկայելով, որ այդքան էլ ամեն ինչ դժվար ու բարդ չէ, եւ ինչին կարող են նրանք բախվել կամ ինչից պետք է խուսափեն։ Անշուշտ դժվարություններ կան, անշուշտ սկզբից դժվար է լինելու, բայց չեմ ասի, որ անհնարին է, որովհետև մենք տուն ենք գալու, հայրենիքը մեր տունն է ու մենք տուն ենք գալու, ու մենք գնացել ենք այնտեղ, որպեսզի մեր տան համար ինչ-որ մի լավ բան անենք հետագայում, ու մենք այնտեղ լինելով կարող է սկզբից դժվար է, բայց ամեն ինչ հաղթահարելի է։ Իհարկե պետք է խոսեն, պետք է արտահայտվեն, պետք է օգնություն խնդրեն։ Չի կարելի ուղղակի նստել եւ սպասել, թե օգնությունը որտեղից կգա։ Պետք է ասել, որ ես ունեմ այս խնդիրները եւ ես կարոտում եմ, բայց պետք է ապրել այդ կյանքով, որովհետեւ դու ունես ընդամենը մի տարի այդտեղ ապրելու։ Իսկ Հայաստանում դու ամբողջ կյանքդ ունես հենց ապրելու, ու պետք է վայելել ամեն մի վայրկյան այնտեղ, ու ամեն ինչ կհաղթահարվի։ Բարի, թվում է թե ամեն ինչ շատ գայթակղիչ է, դժվարությունները հնարավոր է շրջանցել, ունենալ արդյունքներ, եկեք խոսենք նաև մեկ հանգամանքի մասին, որի մասին չգիտեմ ինչքանով տեղյակ են մեր հեռուստադիտողները, ֆինանսավորման մասին, ով է հոգ ստանում ծախսերի մասին։ So Congress gives the State Department money in its budget to be able to implement this program, and that support has been very consistent over the past 25 years. And then it is a generous enough amount to be able to support the students in their testing and their flights. Health insurance is covered as well during their time in the United States, in addition to pocket money to make sure that they don't have to worry about burdening their families if they come from a family with less means, so that they can enjoy the time while they're still there in the United States and make the most of this cultural exchange.
Պետք է նշենք, որ ծրագիրը ամբողջությամբ ֆինանսավորվում է Ամերիկայի Սենատի կոնգրեսի կողմից եւ որը տալիս է այդ գումարները պետդեպարտամենտին եւ մեր աշակերտները, ովքեր որ մասնակցում են ծրագրին, իրենք կարիք չունեն մտածելու ֆինանսական պատասխանատվություն չեն կրում, այսինքն ամբողջապես ֆինանսական պատասխանատվությունը կրում է Ամերիկայի կառավարությունը եւ ամբողջ ընթացքում եւ իրենց կեցությունը եւ տոմսերը, նույնիսկ իրենք ունեն ամսական փոքրիկ գրպանի փող, որով կարող են իրենք հաճելի ժամանակ անցկացնել եւ վայելել Ամերիկայում։ Այսինքն ֆինանսապես ամբողջովին ծրագիրը փակում է Ամերիկայի պետդեպարտամենտը։ Որակյալ կրթություն, նաև նորը տեսնելու հնարավորություն եւ զարգանալու հմտություններ։ Այս ամենի համատեքստում կարող ենք ունենալ Flex ծրագիր։ Եվ խոսելով ծրագրի մասին, այս 25 տարվա ընթացքում երևի դուք էլ արդեն ձեզ մոտ նշագրած կլինեք այն հաջողության պատմություններ, որոնք գրանցել են ձեր շրջանավարտները։ Within this 25 years. One is sitting right across from you. Each student who comes back having had a good, rich, deep experience in the United States, for us, that is the success. And if later on in their careers they're able to look back and say, I advocated for myself and got this position in a particular company, or now I'm so motivated because of the community service that I did while I was in the United States that I want to now enter public service. To us, every single story like that is a genuine success. Կարելի ասել այն հաջողված պատմությունները շատ են, երբ որ մենք տեսնում ենք մեր շրջանավարտները հետ վերադառնելով, ինչքան խորը եւ կայուն գիտելիքներ են իրենք ձեռք բերում, դա արդեն հաջողություն է։ Եվ բացի դրանից, երբ որ իրենք արդեն կայանում են իրենց մասնագիտության մեջ, կյանքում եւ կարիերայում եւ հետո հետ դառնալով իրենք նշում են, որ այդ ամենը մոտիվացիան իրենք ստացել են, երբ որ Ամերիկայում Flex-ի ընթացքում իրենք կատարել են շատ համայնքային աշխատանք, հնարավորություն ունեցել շփվել տարբեր մարդկանց հետ, այս ամենը շատ կարելի ասել հաջողված պատմություն I know it's hard for families to let one of their members go away for 10 months in the United States. Isn't next door. We know that, and we work very closely together with American councils and the local partners to find families that are welcoming, who understand what it is to come from a different country, who are eager to show the United States and to support each student in whatever way it is that they need. Examples of the placement questions can include everything from are you allergic of or afraid of dogs to do you have a physical disability or an allergy that we need to take into consideration when finding this home for you for the next 10 months. And their happiness, the students' happiness and their ability to succeed is that's the most important component of the program. If they're not happy, then the program isn't a success. Շատ կարևոր է անձնական առանձնահատկությունները հաշվի առնելը, ամեն ինչը կարելի ասել, որ ծրագրի կազմակերպիչները հնարավորինս ամեն ինչ հաշվի են առնում, որպեսզի ապահովեն գերազանց կեցություն մեր աշակերտների համար Միացյալ Նահանգներում, հաշվի առնվում նույնիսկ ինչ են իրենք սիրում, ինչ նախընտրելի ուտելիքներ ունեն, վախենում են արդյոք շներից կամ կատուներից կամ ալերգիայի ինչ-որ տեսակներ ունեն, այսինքն ամեն մի մանրամասն կետ հաշվի առնվում, երբ որ մենք արդեն փորձում ենք մեր աշակերտներին տեղավորել հյուրընկալող ընտանիքներում եւ ըստ դրա աշխատում ենք սերտորեն մեր ամերիկյան գործընկերների հետ։ Անձ եւ անհատը մնում է կենտրոնում, ինչը կարեւոր է կարծում եմ ցանկացած հասարակության ու ցանկացած տարիքի մարդու համար։ Եվ հաջորդ հարցը ուղենք Անին։ Անի ջան, այսօր շատ քո հասակակիցներ միգուցե երկմտում են, չեն կողմնորոշվում դիմել ծրագրին, թե ոչ, ինչ խորհուրդ կտաս, ինչպես նրանք վարվեն եւ ինչքանով համարձակ լինեն այս հարցում։ Համարձակ լինել պետք է շատ ու պետք է դիմել։ Ես խորհուրդ կտամ դիմել միանշանակ դիմել։ Եթե չանցնեն ոչինչ, ոչ մի բան չեն կորցնի, եթե անցնեն ավելի լավ։ Ես հենց այդպես մտածելով եմ գնացել ու ես առաջի անգամ եմ դիմել ու ես вообще գաղափար չունեի, ընդհանրապես գաղափար չունեի ծրագրի մասին ու ես դիմեցի ու հաջողվեց ինձ։ Ու ես երբեք չեմ փոշմանի այն փաստի համար, որ ես գնացի Երևանից դիմելու։ Ու ես խորհուրդ կտամ բոլորին դիմել, բոլորին միանշանակ դիմել։ Եթե չանցնեն, ոչ մի բան չեն կորցնի, եթե անցնեն, ամեն ինչ ձեռք կբերեն։ Կարևոր է, որ այս ամբողջ ընթացքում մենք խոսելով Flex ծրագրի մասին նշեցինք այն բոլոր առավելությունները, որոնք հնարավոր է ունենալ տվյալ ժամանակաշրջանում։ Եվ եթե մենք կարողանանք նաև որոշակիորեն հաղթահարել այն բարդույթը, որը երբեմն առավել հաճախ ծնողներն ունեն, քան երեխաները, ապա կունենան երեխաներն էլ լավ կրթություն ստանալու լայն հնարավորություն։ Եվ քանի որ ծրագրի մեկնարկը տրված է, այժմ բուն ժամանակաշրջանն է դիմելու, ես կուզենայի Դիանա, դուք ձեր խոսքով դիմեք այն մասնակիցներին, ովքեր այսօր արդեն պատրաստվում են դառնալ
Flex ծրագրի մասնակից։ I can only echo what Ani said. You don't know what the possibility could be, so give it a try. If you aren't successful, try next year, find another path. That's fine. If you are fortunate enough to succeed in this, understand we're going to do our part to make sure that each student has a good and rich experience. That doesn't mean every moment will be easy, but it does mean that they'll have support as they learn how to navigate a new situation, learn how to live with a new family, and when they return, then they're able to have this unique perspective in the future. I'll give you one example of I was thinking of a more concrete success story for you, and I have, instead of one particular one, an overall example. I would imagine that if you were hiring for a company and you see several applications of similar profile, students with good grades because Armenians are excellent students, students from excellent universities because Armenian education is of a very high standard, one of them went on the Flex program and one of them didn't. I would imagine that that indicates an ability to succeed, an ability to thrive, and I might prefer the student where they've demonstrated already their ability to navigate a new situation. I'm sorry, that was very long. Ես պետք է ասեմ, որ ինչպես որ Անին ասեց, պետք է անպայման փորձել, որտեղ փորձը ոչ մի վատ բան չի տա։ Եթե նույնիսկ դուք չհաջողվեք անցնել ծրագիրը, հնարավորություն կունենաք մասնակցել նաև հաջորդ տարիների ընթացքում, բայց եթե հաջողվի ձեզ արդեն շահել ծրագիրը, հնարավորություն կունենաք մեծ փորձ ձեռք բերել Ամերիկայում եւ կյանքի փորձ եւ նոր միջավայրում եւ համայնքում ապրելու փորձ, որը հետ վերադառնալով հաստատ համոզված եմ, որ ձեզ համար մեծ հիմք կհանդիսանա եւ կյանքում կարելի ասել առաջընթացի մեծ խթան կտա։ Եվ մի օրինակ պարզապես նշեմ, երբ որ շրջանավարտները կամ ասենք գործատուների մոտ գնում են ինտերվյուի եւ այնտեղ կան բազմաթիվ հայցադիմումներ, երբ որ դիմում են աշխատանքի համար, գիտենք, որ հայերը լավ կրթություն են ստանում եւ դպրոցում եւ համալսարանում, բայց երբ որ հայցադիմումների մեջ մենք տեսնում ենք Flex շրջանավարտ, մենք գիտենք, որ ինքը ունեցել է մեծ փորձ Ամերիկայում եւ կարողացել է հաղթահարել շատ դժվարություններ եւ կարողացել է մեծ հմտություններ ձեռք բերել, համոզված եմ, որ գործատուները նախապատվությունը կտան հաստատ Flex շրջանավարտին։ Այնուամենայնիվ, եկեք խոսենք ծրագիրը արդեն եզրափակելով մեկ հանգամանքի մասին էլ, որ Flex ծրագիրը իթիվս դեսպանատան կողմից իրականացվող շատ ծրագրերի թափանցիկ է, չկան որևէ կոռուպցիոն ռիսկեր, պետք է կրթություն, պետք է հմտություններ եւ պետք է յուրօրինակ լինել ընդհանրապես։ Yes, we understand that it takes a leap of faith on the part of each applicant and participant to apply and then participate in one of our programs, and we want to make sure everyone has as much information as possible ahead of time to be able to make a really informed and thorough choice. Մենք պետք է ասենք, որ հնարավորություն ենք ուզում տալ բոլոր դիմողներին, ծրագրի աշակերտներին, որպեսզի իրենք մանրամասն ծանոթանան ծրագրի մասին եւ կարողանան տեղեկանալ, թե ինչպես թիմեն, որտեղ թիմեն, որ իրենց համար ավելի հեշտ լինի ու թափանցիկ։ Ես ընդհանրապես հույս եմ հայտնում, որ մեր այսօրվա ծրագիրը այդ փոքրիկ նախադրյալն էր, որը հնարավորություն կընձեռի շատ դեռահասների այսօր այս ծրագրին դիմելու, իսկ առավել մանրամասն կարող եք ծանոթանալ Միացյալ Նահանգների դեսպանատան կայքից եւ կարծում եմ, որ ժամանակի ընթացքում արդեն ճիշտ կողմնորոշում կարողանաք ունենալ։ Thank you. We hope so too. We hope that your listeners are interested enough to follow in Ani's footsteps. Մենք եւ շնորհակալ ենք եւ հուսով ենք, որ ձեր հեռուստադիտողները կլսեն Անիի խորհրդին եւ կհետևեն նրա օրինակին։ Ես ուզում եմ այս բան արդեն շնորհակալություն հայտնել տաղավարում իմ հյուրերին եւ հույս հայտնել, որ մեր լսարանը կարողանա ճիշտ ընտրություն կատարել, որտեղ սովորել ստանալ կրթություն Հայաստանում թե արտերկրում, իհարկե ընտրում եք դուք, բայց փորձեք օգտագործել յուրաքանչյուր հնարավորություն, որը ընձեռված է ձեզ ճակատագրի կողմից։ Սա իրականում ծրագիրն էր, հանդիպելու ենք ուրբաթ օրը։ Լավ մնացեք։